Ղեկավարում է կոնֆլիկտաբան քոուչ Աստղինե Խաչատրյանը։ Ողջույն։ Ողջույն, Անետան։ Սկզբում նշեցի, որ շատ հաճախ, հատկապես վերջին շրջանում սոցհարթակների ազդեցությամբ մենք անդադար նշում ենք մոտիվացիայի պակաս ունենալը կամ ընդհակառակը նոր գործի նկատմամբ մեծ մոտիվացիա ունենալը։ Առհասարակ ինչ է իրենից ենթադրում մոտիվացիան։ Տեսեք, մոտիվացիան մեր ներքին շարժիչ ուժն է, որն օգնում է մեզ հասնել մեր նպատակներին։ Սակայն ամենակարևոր հարցը, որ երևի պետք է քննարկենք, թե ինչքանով է այն կապված նաև մեր մյուս ներքին կարևոր գործոնների հետ, հա, մեր նպատակների հետ, մեր ցանկությունների հետ, ինչքանով ենք մենք հավատում, որ ինչ-որ մի բան մեզ մոտ կարող է ստացվել կամ չստացվել, որովհետև մեր ամենասիրելի զբաղմունքները, որոնք մենք հաճախ անում ենք որպես հոբի, հա, մենք չունենք կարիք այսպես մոտիվացիայի աղբյուրներ գտնելու, որ զբաղվենք նրանով, ինչ որ մենք սիրում ենք, բայց եթե մենք ինչ-որ մի բան թվում է, թե ուզում ենք անենք, բայց միևնույն ժամանակ այստեղ այսպես հա սպասում ենք, որ մոտիվացիան գա, նշանակում է այստեղ ինչ-որ խնդիր կա, ու այդտեղ խնդիրը միայն մոտիվացիայի մեջ չէ, հա, որովհետև հնարավոր է, որ այն նպատակը, որին մենք ուզում ենք հասնել, իրականում այնքան էլ մերը չէ, հա, օրինակ ես կարող եմ ասել, որ ես ուզում եմ ունենալ գեղեցիկ մարմին կամ գեղեցիկ արտաքին, ու ես դրա համար պիտի գնամ մարզասրահ, բայց չունեմ այսպես, հա, ինձ ամեն անգամ ստիպելով եմ գնում անելու ուժային վարժություններ, ու այդ դեպքում հարց է առաջանում, իսկ ինչն է խնդիրը, եթե թվում է, թե ես իսկապես ուզում եմ ունենալ, հա, գեղեցիկ արտաքին։ Այստեղ կարող են մի քանի ֆակտորներ աշխատել։ Առաջինը, որ ես գնում եմ մարզասրահ եւ ուզում եմ ունենալ գեղեցիկ մարմին, որովհետեւ դա ուղղակի թրենդային է, թե դա իսկապես իմ ներսից է գալիս, հա, ես իսկապես պատկերացնում եմ դրա արդյունքը, ես ուզում եմ այդպեսին լինել եւ ես պատրաստ եմ ջանք ներդնել այդ ուղղությամբ։ Կամ գուցե ես ուզում եմ, բայց գործունեության ոնց որ ֆորմատը ճիշտ չեմ ընտրել, հա, այսինքն գուցե իմ ճանապարհը ոչ թե պետք է լինեն ուժային մարզումները, այլ օրինակ պետք է լինի յոգան կամ այլ պրակտիկա, ինչքանով եմ ես դա ճիշտ ընտրել։ Երրորդ ֆակտորը, թե ինչքանով եմ ես հավատում, որ դա ինձ մոտ կստացվի, հա, իմ համոզմունքների մեջ արդյոք ես կարող եմ դա անել, թե չեմ կարող անել։ Այսինքն ինքը այսպես բազմաֆակտորային գործոն է։ Իրականում շատ հաճախ ասում ենք մոտիվացիա չունեմ, այս կերպ թաքցնելով նաև ալարկոտությունը։ Ինչպես հասկանալ, որ մեզ մոտ ալարկոտության սահմանն է հիմա, այլ ոչ մոտիվացիայի պակասը, եւ ինչպես կարգապահության միջոցով, այդ ռեժիմի, հստակ ռեժիմի միջոցով հետ բերել մոտիվացիան, արդյոք դա հնարավոր է։ Տեսեք, այո, շատ հաճախ մոտիվացիա չունենալը խառնում են ալարկոտության հետ, բայց ես ավելի հակված եմ մտածելու, որ եթե երկար ժամանակ պահպանվում է ալարկոտությունը, պահային բոլորս դա կարող ենք ունենալ, հա, այսօր օրինակ, չգիտեմ, ուզում եմ այլ գործերով զբաղվել կամ մի բան ոչինչ չանել, դա բնական է, բայց եթե երկար ժամանակ է ալարկոտությունը շարունակվում, ուրեմն այստեղ մենք ալարկոտության հետ գործ չունենք։ Մենք գործ ունենք կրկին վերադառնամ իմ ասածին, ինչքանով է այն, ինչ որ մենք ուզում անենք, իսկապես գալիս մեր արժեքային համակարգից, իսկապես մենք ուզում ենք դա անել, իսկապես մենք գիտենք ուր ենք գնում եւ նաեւ ինչքանով է մեր ճանապարհը մեզ համար պատկերացնելի, հա, որովհետեւ դժվար է ունենալ մոտիվացիա այնտեղ, երբ որ դու չգիտես ուր ես գնում, իսկ դա լարվածություն է առաջանում եւ օրգանիզմի բնական դիմադրողականությունը այսպես թվում է, թե մեզ տանում է ալարկոտության, հա, բայց ինքն ուղղակի պաշտպանում է։ Ու հետեւաբար այո, դուք ճիշտ նշեցիք կարգապահության պահը, եթե մենք գիտենք ուր ենք գնում, մեր նպատակը հստակ է, մենք ձևակերպել ենք եւ գիտենք գործողությունների, հա, հերթականությունը, երբեմն նաեւ օգնում է կարգապահությունը, բայց առանց ինքդ քեզ հետ երկխոսության, թե դա ինչքանով է ինձ պետք եւ դա ինչքանով եմ ուզում, ուղակի կարգապահությունը կարող է տանել շատ ուժեղ ներքին լարվածության, ստրեսի, որովհետեւ ստացվում է, որ դու քեզ ստիպում ես դա անել, ոչ թե դու դա իսկապես ուզում ես անել, հա, գուցե ինչ որ թեթև շտկումները, հստակեցումը, թե ես ինչ եմ ուզում կամ կոնկրետ արժեքային համակարգի հետ իմ, հա, այսպես համապատասխանեցումը օգնի գնալ այդ ճանապարհով։ Իրականում գիտենք, որ բնավորության եւ մարդկային տեսակներից մեկը նաեւ այն մարդիկ են, որոնք ամեն ինչ միշտ հետաձգում են եւ թողնում են վերջին վայրկյանին։ Արդյոք նրանց դեպքում ավելի շատ է անհրաժեշտ մոտիվացիան։ Ես չէի անվանի դա բնավորության գիծ, չնայած կան մարդիկ, ում մոտ դա ավելի այսպես արտահայտված է։ Բոլոր ոլորտներում են այդպիսին, ոչ միայն աշխատանքում։ Բայց այստեղ միևնույնն է գալիս է համոզմունքներից, հա, ինչքանով դա ինձ մոտ կստացվի։ Եվ այստեղ դրա հաղթահարման հնարավորություններից
մեկը ես տեսնում եմ գիտելիքներն ավելացնելու մեջ, հա, որովհետև երբ որ մենք անորոշություն ունենք, երբ որ մենք չգիտենք թե ուր պիտի գնանք, երբ որ մենք չգիտենք թե ինչ անել, այդ դեպքում մենք անընդհատ հետաձգում ենք։ Մեկ ուրիշ տարբերակ էլ կա հետաձգելու անընդհատ սովորելը, հա, որ ինձ թվում է թե ես դեռ բավարար չգիտեմ, ես դեռ մի փոքր էլ պիտի սովորեմ, որ ես սկսեմ գործել։ Այս բոլորը գալիս է այդ համոզմունքից, ես ինչ եմ մտածում իմ մասին, ինչքանով եմ ես պատրաստ դա անելու, եւ մի այսպիսի շատ հետաքրքիր մոտեցում կա, որով կուզեի կիսվել ձեզ հետ։ Օրինակ, երբ որ մարդը ուզում է օրինակ ինչ որ նոր գաղափար ունի, օրինակ բիզնես գաղափար եւ ուզում է իրագործել, մարդը շատ հաճախ սկզբից այսպես շատ ոգևորված է լինում, ուզում է այսպես վեր կենալ անկողնուց մի անգամից սկսել գործել։ Երկուշաբթի հիանալի տարբերակներ են, չէ՞, երկուշաբթի օրվանից բիզնեսը սկսում եմ եւ հաջողելու է։ Բայց կա սկզբից այդ ոգևորվածությունը։ Հետո երբ որ սկսում է իրագործել, մեկ էլ հանկարծ միանգամից մոտիվացիան ընկնում է։ Սա ինչի մասին է խոսում։ Երբ որ մենք մի նոր բան ենք սկսում, միշտ այսպես թվում է, թե այսպես ձեռքի երկարությամբ, հա, որ ձեռքս մեկնեմ ու դա իմը կլինի, այդպիսի զգացողություն ենք ունենում եւ սա մասնագիտական գրականության մեջ կոչվում է իրացիոնալ լավատեսություն, հա, որովհետեւ ես դեռ չեմ պատկերացնում ճանապարհն ու դժվարությունները եւ ի սկզբանե որոշել եմ, որ մի անգամից ինձ մոտ կստացվի, ու երբ որ ես այս տրամաբանությամբ սկսում եմ գործել, ամեն մի դժվարությունը ինձ մոտ նորից այդ հետաձգումն է առաջացնում, վախերն են առաջացնում, հիասթափություն է առաջացնում եւ կարող եմ նույնիսկ ուզեմ ուղղակի հրաժարվել իմ գաղափարից։ Բայց եթե ես ի սկզբանե ընդունեմ, որ այո, ես սկսելու եմ իմ ճանապարհը եւ բախվելու եմ դժվարությունների եւ դա բնական ճանապարհ է, ամեն մի հիասթափությունը ինձ չի տանի դեպի, հա, հրաժարվելու իմ գաղափարից։ Հետևաբար ես մնում եմ իմ տեսակետին, որ անընդհատ երկխոսություն է պետք, հա, իմ ցանկությունների, իմ գործողությունների, թե ինչքանով են դրանք իմը, ինչքանով են ինձ ինչ որ մի տեղ տանում եւ ինչքանով է հստակ իմ ճանապարհը։ Իրականում խոսեցինք բիզնես գաղափարներից, մեկ մարդու պատմության մասին, բայց երբ դուք աշխատում եք թիմով, թիմային աշխատանքն է կարևոր, մասնավորապես աշխատավայրում, շատ հաճախ բախվում են այն խնդրին, երբ աշխատանքի մնում են միայն աշխատանքային այս կամ այն պայմանի, մասնավորապես աշխատավարձի համար։ Ինչ խնդիրներ է այստեղ առաջանում աշխատակցի մոտ եւ ինչ խնդիրներ կարող է ունենալ հետագայում թիմի ղեկավարը։ Տեսեք, ինչպես եւ ցանկացած փոքրիկ պարգև, հա, օրինակ ես իմ ճանապարհն անցնելու համար ինձ ինչ որ պարգևներ եմ նշանակում, որպեսզի այսքանն էլ անեմ եւ ինչ որ պարգև ստանամ, այդ նույն տրամաբանությամբ որոշակի ժամանակ անգամ բարձր աշխատավարձը շատ լավ կարող է աշխատել եւ աշխատակիցը մոտիվացված աշխատի, բայց եթե աշխատանքում միակ բանը, որ նրան գրավում է, դա աշխատավարձն է, մարդը երբեք երկար ժամանակ կամ չի մնալու այդ աշխատանքին կամ շատ ուժեղ ներքին լարվածություն է ունենալու, ստրես է ունենալու, ձեր ասած հետաձգումն է ունենալու, կարգապահության խնդիրներ է ունենալու, հա, որովհետեւ մարդը դա ներսից չի ցանկանում անել։ Եվ ցանկացած աշխատանքում մի քանի ֆակտորներ կան, որոնք որ ձևավորում են մարդու մոտիվացիան։ Դա առաջին հերթին ինչքանով է մարդը սիրում է իր աշխատանքը, ինչքանով է այն հաճույքով անում։ Երկրորդը գալիս է արդեն ղեկավարումից, կառավարումից, հա։ Ես որպես ղեկավար արդյոք մոտիվացնում եմ իմ աշխատակցին։ Ինչ նկատի ունեմ մոտիվացում ասելով։ Ցանկացած աշխատանքի համար շատ կարևոր է լինել գնահատված, արժևորված եւ նաեւ ինքնառեալիզացվել։ Եթե ղեկավարությունը վերևից դիրեկտիվ կերպով, հա, իջեցնում է որոշակի հրահանգներ, որ պիտի սա անես, այսպիսի մեթոդով, հա, այսինքն մարդը չունի ոչ միտեղ այդտեղ իր մոտեցումները դրսևորելու, իր առաջարկներն անելու, իր ցանկալի տարբերակով դա իրականացնելու, հա, հնարավորություն, այսպես թե այնպես իր մոտիվացիան ընկնում է, որովհետև ինքը այստեղ իրեն չի զգում որպես լիարժեք մարդ, որը կարող է դրսևորվել եւ այդ շղթայում իր կարեւորությունը չի տեսնում, հա, որ օրինակ իր աշխատանքը կարեւոր է ընդհանուր թիմային տեսանկյունից։ Մտածում եմ ես էլ չլինեմ, մեկ ուրիշը կգա, էլի նույն ոնց որ դիրեկտիվ այդպիսի որոշումների արդյունքում կկարողանա անել։ Իսկ երբ որ մենք աշխատակցին տալիս ենք ընդհանուր ուղղությունը, բացատրում ենք նպատակը, թե մենք ուր ենք շարժվում, բայց հնարավորություն ենք տալիս որոշակի առումով իր մոտեցումները ներդնելու, հա, նաեւ իր կարծիքն ենք հարցնում, կամ երբ որ նա ինչ-որ մի բան շատ լավ է անում, իրեն գովում ենք ոչ միայն այսպես սենյակում առանձին, այլ նաեւ թիմում, հա, այս ամեն ինչը օգնում է, որ մարդը ավելի մոտիվացված աշխատի, որովհետեւ ինքն իրեն կարևոր է զգում այդ թիմում։
Հետևաբար կարևորությունը գնահատված լինելը շատ կարևոր է եւ մենք հենց coaching-ային աշխատանքի միջոցով, երբ որ coaching-ային օրինակ մոտեցումները ներդրվում է կազմակերպությունում, սա հենց ղեկավարներին սովորեցնում է, որ իրենք ոչ թե այսպես ավելի այսպես դիրեկտիվ ձևով ղեկավարեն, այլ հակառակը փորձեն մոտիվացնել եւ հարցերի եւ այսպես աջակցության միջոցով օգնեն, որ աշխատակիցը իր մոտեցումներն ու լուծումները գտնի։ Գուցե նա շատ ավելի հետաքրքիր լուծում առաջարկի, չէ՞ որ նա ինքն իր գործն իր տեղում շատ ավելի լավ գիտի։ Այս դեպքում, երբ խոսում ենք թիմային աշխատանքի մասին, թիմ բիլդինգները, որոնք շատ հաճախ օգնում են թիմի այդ որակը աշխատանքային բարձրացնելու համար, ինչպես կարող է փոխվել, երբ թիմում մեկ մարդ ունի հիանալի մոտիվացիա եւ հակառակը չունի պարզապես մոտիվացիա։ Արդյոք մեկ մարդու օրինակը կարող է ազդել մյուս բոլոր գործընկերների վրա, եթե թիմը մեծ չէ, փոքր խմբով են աշխատում, գործընկերները մեկը մյուսի հետ են անդադար շփվում եւ այդ էներգիան նաեւ փոխանցվում է։ Այո, ոչ միայն թիմում, այլ նաև ընտանիքում, ընկերական միջավայրում, երբ որ մենք տեսնում ենք այսպես լուսավոր կերպար, հա, լուսավոր կերպարները միշտ մեզ այսպես ձգում են դեպի իրենց, բայց երբ որ բավարար չէ, որ ուղղակի մեկ ինչ որ մոտիվացված աշխատակից լինի, որ եւ մենք հույս ունենանք որպես ղեկավար, հա, որ ինքը կմոտիվացնի մյուսներին, հա, պետք է հասկանալ, իսկ մյուսը ինչու մոտիվացված չէ, ինչ է նա ազգում, ինչ պետք է անել, արդյոք, այո, արդյոք իր նպատակների հետ խնդիր ունի, արդյոք իրեն արժևորված չի զգում, գուցե տանը ինչ որ խնդիր ունի եւ եթե մենք հա ասենք ինչ վերաբերմունք դրսևորենք իր նկատմամբ, նա նորից իրեն գնահատված կզգա որպես մարդ ու կշարունակի աշխատել։ Կարևոր է մոտիվացնող գործոնները, բայց պիտի նաեւ հասկանալ իսկ մյուսների սրտում ինչ է կատարվում։ Աշխատանքի դեպքում գրեթե ամեն ինչ պարզ է, երբ սկսում ես չսիրել գործդ, ամեն ինչ դառնում է պարտականություն, իսկ առհասարակ կյանքում ընտանեկան հարաբերություններում, երեխաների հետ, ընկերների հետ շփման մեջ, ինչպես հասկանալ, որ այդ գործընթացը, որը տեղի է ունենում, անգամ սուրճ խմելը եւ զրուցելը, այլևս մեզ մոտիվացիա չի տալիս եւ զուտ պարտականություն է, ինչպես փոխել, վերափոխել եւ գտնել այդ ամենի մեջ կրկին էներգիա, մոտիվացիայի աղբյուր։ Տեսեք, այն ինչ որ դուք ասում եք, սովորաբար առաջանում է այն դեպքում, երբ որ մարդիկ դադարում են շփվել միմյանց հետ, շփվել ես ոչ թե նկատի ունեմ, ասենք, հա, օրինակ կոնֆլիկտել են, կռված են, չեն շփվում, այլ երբ որ դադարում են, խոսել են ամեն ինչի մասին, ինչ որ իրենց համար է արժեքավոր, ինչ որ կարևոր է, ինչ որ իրենց ցավացնում է։ Գուցե մեր հարազատը ինչ որ մի բանով հա մեզ ցավացրել է, բայց ինքը չի էլ հասկացել։ Իսկ մենք այսպես նեղանում ենք, դադարում ենք խոսել, հա։ Ես շատ կողմ եմ միշտ խոսել այն ամեն ինչի մասին, ինչ որ մեզ անհանգստացնում է, որովհետև կարող է շատ հեշտ ինչ որ այդ նախ խոսելն է արդեն օգնում, հա, որ այդ ծանր բեռի զգացողությունը դուրս գա, եւ երկրորդը դիմացինն էլ կարող է հասկանալ, որ ինչ որ մի բան ձեզ դուր չի գալի եւ իր մոտեցումները փոխել, հա, սա ինչ որ միտեղ խոցելի է, սովորաբար մարդիկ այսպես ավելի հակված են մեղադրել դիմացինին եւ այլն, շատ ավելի դժվար է խոսել սեփական ապրումներից, բայց այստեղ է ճանապարհը, ինչպես մոտիվացիան, հա, քո անձնական ինքնամոտիվացման մեջ շատ կարեւոր է երկխոսությունը ինքդ քեզ հետ, այս պարագայում էլ, հա, հարաբերություններում շատ կարևոր է խոսել դիմացինի հետ։ Իրականում կարծում եմ հիանալի է ամեն բան եւ ամեն ինչ շատ պարզ է, պետք է խոսել, պետք է վայելել մեկ գավաթ սուրճ կամ թեյ ու լսել լավ երաժշտություն, ինչ կարծիք եք։ Ու կգտնեք ձեր մոտիվացիան հատկապես այս օրերին։ Եւ ցանկացած մոտիվացիայի պարագայում նույնիսկ երբ որ մենք ունենք մեր ճանապարհը, միշտ փոքրիկ պարգևները, փոքրիկ ուրախությունները մեզ օգնում են շատ ավելի այսպես ոգևորվել գնալ դեպի մեր նպատակը։ Շնորհակալ եմ անչափ, առավոտը մոտիվացիոն նոտայով սկսելու համար, իսկ մենք սիրելի հեռուստադիտողներ շարժվենք առաջ եւ մենք վայելում ենք մեր սուրճը ու մնացել է զրուցեցինք, վայելում ենք սուրճը, մնացել է երաժշտության հատվածը լրացնել, ինչն էլ հենց հիմա կանենք։